Բարև ձեզ, ցանոթաց եք հանրապետությունում օպերատիվ իրավիճակին։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի փետրվարի 17-ից 18-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 75 դեպք, որից 8-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 18, մարմնական վնասվածք հասցնելու 11, խարդախության 7 և թմրամիջոցի հայտնաբերման 4 դեպք է գրանցվել։ Արձանագրվել է յուրացման կամ վատնման, ընտանեկան բռնության, թմրամիջոցի մաքսանայնության և պաշտոնյական լիազորությունների չարաշահման 3-ական, անձի առևանգման, սպառնալիքի ու պետական սահմանն ապօրինի հատելու 2-ական դեպք։ Նաև սպանության, կողոպուտի, շորթման, հարկերից խուսափելու, համակարգչային հանցագործության, ապօրինի ծառահատման, սառզնենք կրելու, անհետաձգելի միջամտության որոշման պահանջը դիտավորությամբ չկատարելու և խնամքը ստանձնելու նպատակով երեխայի արկի կամ ստանձնողի խնամքին հանձնելու նպատակով երեխայի վաճարկի 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 2 հետախուզվող կամավոր ներկայացել 2-ը։ Գրանցվել է զենքսինամթերքի կամավոր հանձնման 9 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 5 և բնակարանային գողության 3 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 6-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Հարգելի վարորդներ, հիշեք, որ մեքենա վարելիս բջջային հեռախոս օգտագործելով վտանգում եք ձեր կյանքն ու առողջությունը։ Հորդորում ենք լինել զգոն, ուրախ և օրինապահ։